Ողջույն, սիրելի նորեկ, ձեզ հետ Ղուկասյան Սուսաննան է Faberlic Online Project-ից։ Եթե դուք արդեն ձեր Faberlic-յան էջում եք, այս երեք գծիքների միջոցով կարող եք մտնել առողջություն բաժինը, հիգիենա, կառավարել քաշը, ֆունկցիոնալ սնուցում, առողջության ապրանքներ, ահա, դիցուք նայեք, տեսեք, այստեղ ունենք ինչպիսի օգտակար բաժին, սա տեսողության և հիշողության համար է, նյուտոնիկը օգնում է հիշողության համար, և նրա մեջ պարունակում է B-կոմպլեքս, B1, B2, B3, իսկ ինչպես ենք ստուգում, հա, եկեք հիմա կոնկրետ ինձ հետաքրքրում է այսա, նայեք կատալոգ, ձեր ներքին գինը այսա է, իսկ կատալոգի արժեքը 14590, հիմա դիցուք, եթե մենք նրա վրա սեղմենք, ահա, տեսեք ինքը բերեց այստեղ, ապրանքի մասին բնութագիրն է, հիմա ինձ մոտ քանի որ հայերեն է, ապրանքի մասին, բնական սննդային արտադրանք է, որն ակտիվորեն ազդում է հոդերի վիճակի վրա, կանխարգելում է աճառային հյուսվածքների խաթարումը հոդերում և միջողային սկավառակներում, նպաստում է հոդաջրային համակարգի ամրացմանը, նպաստում է ներհոդային հեղուկի արտադրմանը և աճառային հյուսվածքների վերականգնմանը, խտանյութի 1 չափաբաժինը 7 գրամ, լցվում է ցելսիուսի վիտամինի օրգանական բաժինը 35%-ով, հակացուցված է ֆինիկենտոնուրիայով հիվանդներին, անհամատեղելի հակակոալագենների հետ, կոալագենը ջրի մկանների և հոդերի կենսագործունեության հիմնական շնորհյուց սպիտակուցն է, մետիլ սուլֆատ մեթանը, վերացնում է բորբոքումները, անցկացնում է հոդերի ջլերը, ամրացնում է հոդերը և ջլերը, մասնակցում է բջջային թարմացմանը, բոսվելիայի մզվածքը օգտագործում է հակա արտերիայի և ցավազրկող հատկությամբ, ամինաթթուների համալիրը BCAA ազդում է մկաններում անբոլիկ գործվածքների վրա ամրացնելով դրանք, պահպանման ժամկետը 2 տարի, համապատասխանաբար հայտարարագիր, այստեղ նաև նշվում է, թե որտեղից է իր ռեկոմենդացիան, հա, այստեղ կան նաև օձիվները, կարող եք դուք նայել, և օգտագործելուց հետո ինչու չէ նաև օձիվ, հիմա կակ պրիմինից, ինչպես օգտագործել, քանի որ ինքը, տեսեք, 2 թեյի գդալ, 7 գրամ խտանյութը խառնել 100 գրամ կաթի, ջրի, կեֆիրի կամ յոգուրտի հետ, կաթի, կեֆիրի, յոգուրտի կամ հյութի հետ խառնելու դեպքում էներգետիկ արժեքը մեծանում է, չի կարելի խառնել տաք հեղուկներին, ընդունել օրվա ընթացքում 1 անգամ անոթի նախաճաշից առաջ, ուշադրություն, խառնելու դեպքում փոշու ոչ մեծ քանակություն կարող է նստվածք առաջացնել, 100 գրամ չոր արտադրանքի էներգետիկ արժեքը մինչին ցուցիչներով 63 գրամ սպիտակուց, 19 գրամ լուծվող սննդային հյուսվածքներ, էներգետիկ արժեքը 300 կիլոկալորիա, 7 գրամ չոր արտադրանքի էներգետիկ արժեքը, արժեքի միցին ցուցիչը 4.5 գրամ սպիտակուց, 1.5 գրամ լուծվող սննդային հյուսվածքներ, էներգետիկ արժեքը 20 կիլոկալորիա։ Այստեղ նույնպես կարող է օձիվներն այլ,
Այս քանը սիրելիներս, ցանկացած մնացած բաղադրիչներ, հիմա եթե մենք հետ գնանք, այս լակով հետ գնանք, ձեր հեռախոսով այս ներքևի հետ գնալու կոճակով կարող եք հետ գնալ, եւ կարող ենք ցանկացած նյութի մասին, օրինակ ես վերջին անգամ օգտագործել եմ այս նյութոնիկը, տեսեք իրա մոտ ռուսերեն չի գրվում, ռուսերեն է գրվում, հայերենը չկա այս կոնկրետ բացատրության մեջ, նայեք, ինքը ծամում է ինք այս հաբերը, ու տեսեք իրա սաստավը, հա, նայեք, ամբողջը B1, B6, B12, վիտամին C, մի խոսքով շատ լավ բաղադրություն ուներ, և այսպես ցանկացած մեր էներգետիկ հավելանյութերը կարող եք օգտագործել, այստեղ կա ինչու՞ չէ, սրտի նաև համար, սա է սրտանութային սրտային խտանյութ, մի խոսքով կարող եք բացել նաև կանացի օրգանների, հա, կրծքի, այդ լիմֆուզաների համար, հյուսվածքների, մի խոսքով կարող եք ձեր հետաքրքրող այս կարծեմ բուսական յուղերի խառնուրդ մեստոպ, այս է կանացի կրծքագեղձի համար, մի խոսքով կարող եք ուսումնասիրել, կոնկրետ ես օգտագործել եմ բլյուբերին, սա եւ սա նյութոնիկը, ձեզ հաղթում եմ հաճելի գնումներ։